Ռոբերտ Քոչարյանի որդուն սարքում են լիդեր, ակնհայտ է դա։ Փորձում են բերել, դարձնել լիդեր, որտեղ ընտրություններին մի տարի ժամանակ է մնացել, եւ հասկանալի է, որ նա ոչ մի շանս չունի ընտրություններով իշխանության գալու, հենց միայն այն պատճառով, որ նրա արտաքինը, ձայնի տեմբրը շատ նման է Ռոբերտ Քոչարյանին։ Վերջ, այսինքն նա որևէ շանս չունի։ Բայց ենթադրենք, թե լավ, ունի, դա մի կողմ թողնենք, ենթադրենք, թե նա իր փայլուն քաղաքական գործիչ է, փայլուն գիտելիքներ ունի, այդ գիտելիքները ստացել է ոչ թե մարզասրահներում, այլ, չգիտեմ, 7 անգամ Հարվարդն է ավարտել, ենթադրենք։ Բայց այդ մարդուն հարցնում են, ասում են՝ երիտասարդ, դու որ խոսում ես, ասում ես գալու ես այ կոռուպցիայի դեմ պայքարես, այդ ամեն ինչը բան, այս ամեն ինչին վերջ տաս։ Դու 22 տարեկանում ունեցել ես 3 միլիոն դոլար։ Դրանով ինչ որ բիզնես ես ձեռք բերել։ Քեզ որտեղից 22 տարեկանում 3 միլիոն դոլար։ Վերջ, պատասխան չկա։